Kim badal an coronavirus-i hamavaraki thvere gnalov ahagnanum en hamnayn depes aroghchapautyan nakharutyun aitpisi tvyalnere hagortum ahvan thvern en tsavali oren shatanum inchu of vortegh e theranum vorovhetev parze vor inchvor mek inchvortegh theranum e inchkan el vor hghum anenk hasarakutyan zgonutyana petutyuna ishkhanutyunere et amench verhaskelu karovarelu hamaren կարծում եմ այո, թերացումներ կան բոլոր կողմերից, բայց միևնույն ժամանակ, երբ մենք նայում ենք պատվաստումների ծվերը ամբողջ աշխարհում, Հայաստանում պատվաստումները աննախադեպ քիչ են, եւ այստեղ միանշանակ մեղադրել միայն գերատեսչությանը չեմ կարող, որովհետեւ կարծում եմ որ հասարակությունն էլ էստեղ անելիք ունի, որտեվ նույն մեր գործընկերների հետ շատ տարբեր երկրներից երբ մենք զրուցում ենք, շոկային տրամադրություններ է առաջացնում այն թիվը պատվաստումների, որ մենք ունենք եւ ժողովրդի վերաբերմունքը պատվաստումների նկատմամբ, քանի որ ամբողջ աշխարհը կորոնավիրուսի հենց սկզբից սպասում էր անհամբերության պատվաստանյութերին, որպեսզի կարողանար կանխել, եղան պատվաստանյութերը եւ աշխարհում մեծ թվով մարդիկ արդեն պատվաստ Եվ հետևաբար այդ ֆոնի վրա այն ինչ կատարվում է Հայաստանում մի քիչ դժվարանում է բացատրել և իրական պատճառներն էլ նշելը չի ստացվում, այսինքն այն, որ հասարակությունը հավատում է տարբեր դավադրության տեսություններին, մի քիչ էլ աբսուրդի հասնող տարբեր թեմաներ են քննարկվում անընդհատ, նույնիսկ չես կարողանում քեզ թույլ տալ գործընկերներին այդ ամենի մասին պատմել, բայց միևնույն ժամանակ անհասկանալի մի բան կա, որովհետև պատվաստանյութերի պակասը երկրում չկա, կա ընտրության հնարավորություն, այսինքն այնպես էլ չէ, որ պարտադրվում է միայն մեկ պատվաստանյութ, այսինքն հասարակությունը ունի նաև ընտրության հնարավորություն, բայց այսքանով հանդերձ մենք ունենք բավականին ցածր ցուցանիշ։ Բադելյան, ես թույլ տվեք հակադրվեմ, որովհետև մարզերում իրավիճակը փոքրինչ այլ է, մարդիկ հերթագրվում են, որպիսի պատվաստանյութը գա հասնի մարզային ամբուլատորիաներ եւ որպիսի հետագայում գնան ըստ այդ հերթի պատվաստվեն, խնդրի մասին չգիտեմ տեղեկեք թե չէ, ամենայն դեպս բարձրաձայն ենք այս հարցերով եւ ինչու այդպես, այսինքն միայն քաղաքամայր Երևանի բնակիչներին է ասած հասանելիություն, ինչու պիտի մարզում հերթ կանգնեն սպասեն օրերով, որ հասնի պատվաստանյութը։ Չէ, եթե այդպիսի խնդիր կա, մենք մի քանի անգամ ահազանգ ստացել ենք, մասնավոր դեպքեր նկատի ունեմ, որոշ քաղաքի կամ գյուղի ամբուլատորիայից եւ անմիջապես տեղյակ ենք պահել ու խնդիրը անմիջապես լուծվել է։ Իհարկե, այո, ես համաձայն եմ, պիտի հարցը դրան չհասնի, որպեսզի լինեն ահազանգեր կամ դժգոհություններ եւ մեզ հավաստիացրել են, որ ամեն ինչ վերահսկողության տակ է եւ պատվաստանյութերը հստակորեն բաշխված են Հայաստանի Հանրապետության տարածքով, բայց եթե դուք հիմա բարձրաձայն եք, որ այնուամենայնիվ մարզերում շարունակում է մնալ այդ խնդիրը, հետեւաբար ես հարցազրույցից անմիջապես հետո դրանով կսպաղվեմ։ Կիբադելյան, ինչքան էլ տարատեսակ մասնագետները տարբեր կարծիքներ հայտնեն պատվաստանյութերի մասին, ասելով չի պավորում են, չգիտեմ, սերն թողելու վրա է ազդում եւ այլն, իշխանությունն էլ ունի իր մեղքի բաժինը, այդ մասին էլ պիտի բարձրաձայնենք տարատեսակ հայտարություններ եւ գործիքակազմ ընտրելով, հա, օրինակ տեսեք, խոսվում է սոցհեռավորության դիմակներ դնելու, հնարավորինս խիտ տարածներից խուսափելու, բայց տեսնում ենք, օրինակ նախարարի մակարդակով մեծամասշտաբ միջոցառումների են մասնակցում, չկա հեռավորություն, չկա դիմակ եւ այլն եւ այլն։ Իշխանությունը ի վերջո ինչու չի սեփական հայտարությունները նախ ինք իրագործում, հետո նոր այդ ամեն ինչը լոզունգի տեսքով փորձում պարտադրել հասարակությանը։ Գիտեք, ես կարծում եմ, որ մինչև այս վերջին այդ իրադարձությունը, որի վրա դուք հղում եք անում, որը որ ուսումնասիրության ենթակա է, որտեղ կարծում եմ, որ մի անգամից այսպես հարցակվելու կարիք չկա, լինում են դեպքեր, երբ դիմակը ամբողջ օրը դեմքիդ է լինում եւ մի վարկյան դու իջեցնում ես եւ հենց այդ պահը ֆիքսվում է եւ սկսում է դա անընդհատ քննարկել, այսինքն անմեղության կանխավար կա, այստեղ հաշվի առնենք, գուցե եւ նման իրավիճակ է եղել, բայց ինչ վերաբերում է իշխանության ասածին եւ արածին, այստեղ մի քիչ չեմ համաձայնվի, որովհետեւ նույն պատվաստումների թեմայով իհարկե բազմիցս քննարկվեց, շահարկվեց, թեկուզ այն օրենքը, որը որ Իդրաֆտում էր ուղակի շրջանառության մեջ դրված, որ պատգամավորները, վարչապետը եւ այլն եւ այլն ազատված են պատվաստվելուց, բայց իրականում կառավարությունը պատվաստումների մասին հայտարարելուց հետո անմիջապես պատվաստվել են իշխանության բոլոր անդամները,
այդ թվում եւ ազգային ժողովը, հետեւաբար անիմաստ քննարկումներ են։ Դուքում էլ հայտարարությունը ինչու հրապարակ բերվեց, ում շահերը սպասարկելու համար, այսպես ասած։ Շահի խնդիր չկա, այստեղ կար օրենքում, երբ մենք խոսում ենք գործատու եւ աշխատող հարաբերությունների մասին եւ գործատուին տրվում է լիազորություններ աշխատողին չպատվաստված կամ տեստ չհանձնելու դեպքում աշխատավայր չթողել, ընդրովի մարմինները գործատու չունեն, նրանց գործատուն ժողովուրդն է եւ հետեւաբար օրենքով նրանց ինչ որ մեկ աշխատանքից չի կարող ազատել։ Օրենքի մեջ ուղղակի ամրագրված էր այդ մասը, որովհետեւ եթե այդ մասը չշեշտվեր, այդ դեպքում էլ հակառակ ռեակցիաներ առաջանալու, բայց ինչու այս մասը շեշտված չէ։ Հետևաբար սա շատ հերթական, մանիպուլատիվ քննարկումներից դարձավ, բայց վերադառնալով կրկին ուզում եմ ասել, որ պատվաստումների մասին հայտարարելուց անմիջապես հետո կառավարության բոլոր անդամները, այդ թվում եւ ազգային ժողովի մեծամասնությունը, ինչու եմ ասում մեծամասնությունը, որովհետեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության, եթե չեմ սխալվում, 90% համենայն դեպս արդեն պատվաստված են եւ ընդդիմությունից էլ կան պատվաստված մարդիկ, մեր մասով գոնե մենք գիտենք, որ առաջինը թե օրինակ ծառայելու համար, թե նույնիսկ այդ վստահությունը բարձրացնելու համար, հա, առաջինը դու պատվաստվիր, որպեսզի բոլորը տեսնեն, որ ամեն ինչ կարգին է եւ հետեւեն քո օրինակին ու գնան պատվաստվելու եւ փրկեն իրենց եւ իրենց հարազատների կյանքը։ Այսինքն այս իմաստով չեմ կարծում, որ կառավարության եւ իշխանության ընդհանուր առմամբ ոսկը գործի հետ չի համապատասխանում։ Այսօր մամուլը գրել էր, որ ա ինչ էլ լինի, վարչապետ Փաշինյանը մտադիր չէ հայտարարել մեծ լոկդաուն, այսինքն որ կվերաբերի տնտեսական օբյեկտներին, ռեստորաններ, սրճարաններ, հասարակական վայրեր եւ այլն, ինչու ինչով է պայմանավորված տնտեսական ֆակտորով ցույց միայն։ Ես կարծում եմ, որ նախորդ լոկդաունը շատ ցավալի հետևանքներ ունեցավ մեր տնտեսության վրա եւ կարծում եմ, որ բոլորն էլ դա հասկանում են եւ գիտակցում են, այսինքն կան մարդիկ, կան ընտանիքներ, կան կազմակերպություններ, որոնք բավականին լուրջ վնասներ են գրել եւ այս ընթացքում էլ չեն կարողանում դեռ վերականգնել այդ ամբողջ մեկ տարվա ծառայությունը, մարդկանց առողջությունն է։ Բայց տեսեք, եթե այստեղ լիներ նորմալ համագործակցություն հասարակության եւ կառավարության միջեւ, այսինքն այս դավադրության տեսություններին հավատալը չլիներ, այս անհայտեթությունները անթա չքննարկվեին եւ հասարակությունը կարողանար կանոնները պահպանել, այսինքն պատվաստում, թեստավորում, սոցիալական հեռավորություն, դիմակների պարտադիր կրում, որոշակի սահմանափակումներ, մենք լոկդաունի անհրաժեշտություն չէինք ունենա, որովհետեւ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, այլ ընդհանուր առմամբ ամբողջ աշխարհը հասկացավ, թե ինչ հետևանքներ է իր վրա ունենում լոկդաունը։ Եվ եթե մի պահ գոնե սթափվեն մեր քաղաքացիները եւ փորձեն գոնե այս առումով, որովհետեւ ամեն ինչ արվում է իրենց առողջության համար, հանրային առողջությունը ամենակարևորն է եւ այստեղ օրենքները, օրենքի խախտում, մարդու իրավունքներ եւ այլն մարդու կյանքի համեմատության հետ համեմատության մեջ դառնում են երկրորդական։ Եվ եթե սա գիտակցեն մեր քաղաքացիները եւ մենք նորմալ կարողանանք իրար հետ համագործակցելով դուրս գալ այս ճգնաժամային իրավիճակից, լոկդաունի անհրաժեշտություն չի լինի, որովհետեւ լոկդաունը շատ ծանր հետևանքներ է ունենում։ Ինչպես եք պատկերացնում այդ դուրս գալը, մի կողմից տեսնում ենք պոլիկլինիկաներում հերթեր, բայց փաստորեն թիվը, հա, այդքան էլ բարձր չէ պատվաստվածների, մյուս կողմից չեն կարող գնալ լոկդաունի, մյուս կողմից էլ դավադրապաշտական տեսությունները շարունակում են սնել հասարակությանի վերջով, ո՞րն է լուծում այս ամենի։ Այս ամենի լուծումը թերևս ավելի շատ հենց հասարակության մտածելակերպի փոփոխության մեջ է լինելու, հասարակության, որ ճիշտ է, պատասխանը թիվը բավականին մեծացել է այդքան քննադատված որոշման արդյունքում, որ մարդիկ կամ բարտավոր են 14 օրը մեկ, որը հիմա ավելի կկրճատվի ժամանակը, թեստավորվել վճարովի կամ անվճար պատվաստվել, սա էական ազդեցություն ունեցել է այնուամենայնիվ, եւ պատվաստումների քանակը մեծացել է եւ դրա համար էլ հերթագրման կարիքի առաջանում, պետությունը իր կողմից պիտի այս գործիքակազմերը կիրառի, որպեսի դրթի մարդկանց պատվաստելու, բայց միևնույն ժամանակ հասարակությունն էլ պիտի գիտակցի, որ այլընտրանք ուղղակի չկա։ Այլևս կկրճատվի ժամկետը, կա արդեն որոշում մեկ շաբաթ
քննարկվում է 10 օր կամ 1 շաբաթ, տեսնենք իհարկե, եթե մենք զուտ գիտական եւ առողջապահական տեսանկյունից փորձենք մոտենալ, ճշգրիտ ժամանակը 3 օրն է, որովհետեւ նախ բացի այն, որ այս ժամանակ առ ժամանակ տեստավորումները բացի այդ տուգանքներից եւ մարդկանց ստիպելուց պատվաստելուց նաեւ հայտնաբերելիությունն է բարձրացրել պատվաստում կորոնավիրուսի տարածման, այսինքն մարդը, որ իրեն շատ լավ է զգում եւ նույնիսկ մի փոքր մրսածության դեպքում իրեն թվում է սա հարբուխ է, կանցնի եւ անմիջապես տալիս է այդ ծանր թոքաբոր, որից հետո շատ դժվարությամբ կամ դուրս են գալիս այդ իրավիճակից կամ դուրս չեն գալիս, այս դեպքում նա արդեն իմանում է, որ կորոնավիրուսով վարակված է եւ հետեւաբար ավելի ուշադիր է լինում։ Այս իմաստով շատ ավելի իդեալական տարբերակը կլիներ 3 օրը մեկ տեստավորմանը, բայց դա ֆինանսական իհարկե շատ մեծ ծանրաբեռնվածություն կառաջացնի եւ միևնույն ժամանակ մեր լաբորատորիաները ի վիճակի չեն լինի այդ 3 օրվա տարբերությամբ տեստերը ընդունել եւ բավարարել սպասարկել հասարակությանը, եւ դրա համար քննարկվում են ժամկետները, շատ հնարավոր է, հավանականությունը մեծ է, որ այդ ժամկետն էլ կկրճատվի, բայց ոչ 3 օր, կամ 1 շաբաթ կամ 10 օր կդառնա, բայց իհարկե այդ ամենից խուսափելու լավագույն տարբերակը պատվաստումներն են, եւ պատվաստումները ոչ միայն դրանից խուսափելու համար են, այլ որպեսզի մենք կարողանանք կանգնեցնել այս մեծ տարածումը կորոնավիրուսին։